Ողջույն ձեզ Հայաստանի և Սփյուռքի մեր հայրենակիցներ, եղբայրներ, քույրեր։ Ողջույն և խաղաղություն ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի անունից։ Այսօր ուզում եմ ծանոթացնել ձեզի Քրիստոսի բերած թագավորության և իրեն փրկության համար, որ Աստված պատրաստել է յուրաքանչյուրիս, եթե ընդունենք և ապաշխարենք դարձի գանք և մեր հայացքը ուղղենք Աստծուն, կունենանք հավիտենական կյանք։ Նախ մեր ազգի համար որոշ տեղեկություններ ասեմ։ Մեր հայազգը սերվել է, առաջացել է ավելի ճիշտ Նոյի որդիներից, Հաբետի որդի Թորկոմի սերունդից։ Նոյի համար լսել ենք, որ ջրհեղեղից հետո ջրհեղեղի ժամանակ տաբան շինեց առաջ և ջրհեղեղից հետո ինքը արդեն երկրորդ դարաշրջանը սկսեց Արարատյան լեռավ վրայից և մենք այդտեղից իրեն թոռն ենք, կարելի ասել մենք Նոյի թոռներն ենք, մեր հայ ազգը Նոյի թոռներն ենք։ Սիրելիներ, սակայն ինչպես բոլոր ազգերը ունեն պաշտմունքի առարկա կուռքեր էին կոչվում, տարբեր ազգությունների մեջ տարբեր անուններ կար, բայց մեր հայ ազգը պաշտել է Վահագն և Անահիտ կուռքերը և էլի կուռքեր ենք ունեցել։ Մենք պաշտել ենք այդ կուռքերին, բայց երբ որ ուրեմն ասեմ դրանից հետո, երբ որ Աբգար թագավորը հայոց արքան եղավ, մեծ Աբգար թագավորը Հայաստանի, դա եղավ Քրիստոսի դարաշրջանում, երբ որ Քրիստոսը ծնված էր երկրի վրա, իր մեսիական աշխատանքը սկսել էր 30 տարեկանից։ Եվ Աբգար թագավորը ընդունեց Քրիստոսի բերած արդարությունը, նա ընդունեց, որ հավատքը ճշմարիտ է, Հայաստանում տարածեց քրիստոնեությունը, բայց հետագայում մարդիկ այդ քրիստոնեությունը չընդունելով նորից էլի դարան կուռքերի պաշտեցին։ 301 թվականին Տրտադմեծ թագավորի ժամանակ, որ առաջի ազգը մենք եղանք քրիստոնյա, ընդունեցինք քրիստոնեությունը, այն ժամանակ Գրիգոր Լուսավորիչն էր Հայաստանում և Գրիգոր Լուսավորիչի ժամանակ մենք ընդունեցինք քրիստոնեությունը, բայց քրիստոնեությունը ընդունելուց հետո էլ մինչև օրս մեր Հայաստանի մեջ, հայոց երկրի մեջ Աստծուն ծառայողներ շատ քիչ եղան։ Մենք ունեցել ենք սուրբեր, որոնց աղոթքի շնորհիվ մենք ենք դարձի եկել։ Եվ այդ սուրբերը մատենադարանի մեջ կան գրքեր սուրբերի ստեղծագործության համար։ Մենք ունենք Սուրբ Գրիգոր Նարեգածի, Տատեվաձի, Եզնիկ Կողբացի և ունեցել ենք Սուրբ կաթոլիկոսներ։ Առաջի կաթոլիկոսը եղել է Գրիգոր Լուսավորիչը, դրանից հետո հաջորդեց իրեն որդին։ Եվ այդպես ունեցել ենք շատ սուրբեր։ Սիրելիներ, ինչ է նշանակում քրիստոնեություն։ Քրիստոնեությունը իրենից չի ներկայացնում փրկություն, եթե մենք լոկ քրիստոնեությունը մենք համարում ենք քրիստոնյա, բայց քրիստոնեությունից տեղեկություն չունենք, դա փրկություն չէ։ Ինչպես մենք եղել ենք կրկապաշտներ, հետո դարել ենք քրիստոնյա, նույն մտքի մեջ մնացել ենք, ինչպես եղել ենք անցյալում, ուղղակի անուններն են փոխվել։ Քրիստոնեություն դա Քրիստոսի բերած արդարությանը հավատալն է,
եւ շատերն էլ կարող են ասել, որ մենք Քրիստոսին հավատում ենք։ Բայց Ավետարանի խոսքում գրված է Հովանու Ավետարան 3:36. Ինձի հավատացողը հավիտենական կյանք ունի, բայց այն, որ ինձի չի հնազանդվի, կյանք պիտի չտեսնի, Աստծո բարգությունը կուկա նրա վրա։ Սիրելիներ, Աստված իրեն որդին ուղարկեց մարդկության մեղքերի թողության համար։ Ինչ է նշանակում մեղք, ինչ է նշանակում մեղքեր։ Մեղքը բուն Աստծո անվանը անհավատությունն է, որ չենք հավատում Աստծո անունին։ Մեղքերը դրա արդյունքն են, անհավատության արդյունքը, որը կարող ենք ասել շնություն, անարագություն, պոռնոգություն, գիժություն, կռաբաշտություն եւ այլն, սդախոսություն, սպանություն, դրանք մեղքի անհավատության արդյունքն են։ Մենք պետք է որ մեղքից ազատագրվենք։ Մեղքը Աստծո անվանը անհավատությունն է։ Եթե մենք դառնանք հավատքի, այդ գլխավոր մեղքը մեր կյանքից կվերանա եւ կվերանա նաեւ Աստծո ողորմությամբ եւ նրա Սուրբ Հոգու աշխատանքի շնորհիվ կվերանա նաեւ մեղքերը, որ մենք բոլորս եղել ենք մեղավորներ, ազատագրվել ենք եւ հիմա ծառայում ենք Աստծոն, շնորհիվ Աստծո անվանը հավատալն է, որ Աստված մեզի ազատագրել է։ Եվ Քրիստոս եկավ երկրի վրա մարտածավ մարմին ակավ, թողեց իրեն փառքը երկնքում, եկավ երկրի վրա, մարտածավ մարմին ակավ, բայց առանց մեղքի, մեղքը դատապարտեց իր մարմնի մեջ, անբիծ եւ անարատ ծառայեց Աստծոն, թուք ու նախադին կրեց մեր փոխարեն եւ մեր մեղքերի ու անօրենությունների համար նա բարձրացավ Գողգոթա ըսված սարը, որ ամոթալի սար էր, որտեղ ոճրագործներին էին խաչում։ Իսրայելում այդ խաչելությունը կոչվում է ամենադաժանը, մահապարտների ամենադաժան մահապարտ վիճակը։ Որպեսզի այդ սարը այնքան բարձր էր, որ ցածից տեսնեին, որ ավազակ անունով X մարդուն մեղքերի եւ անօրենությունների համար խաչն են բարձրացրել։ Դա մի տանջավայր էր, որ Քրիստոսը հոժարեց բարձրանալ Գողգոթայի սարը եւ մեզի հավիտենական փրկություն տալու համար։ Սիրելիներ, նա տանջանք քաշեց, տառապանք կրեց, անարգալից խոսքեր ասացին նրան եւ նրան գամեցին Գողգոթայի խաչի վրա մեր մեղքերի ու անօրենությունների համար, ինքը իրեն քահանապետական աղոթքով աղոթեց Հորը, բարեխոսեց մեր մեղքերի եւ անօրենությունների համար, որպեսզի մեզի թողություն շնորհվի եւ մենք բոլորս որ ապաշխարել ենք Քրիստոսի աղոթքն է, որ աղոթել է Հորը եւ Աստված մեզի տվել է թողություն եւ մենք բոլորս դաստիարակվում ենք, ովքեր հավատում են Աստծուն, հավատացյալներս ավելի ճիշտ, որ մենք դաստիարակվում ենք Սուրբ Հոգիով, որ պատրաստվենք Տեր Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստին։ Ես ուզում եմ ձեզի ասել, սիրել քույրեր, եղբայրներ, որ մեր դարաշրջանում ամեն ինչը հասել է գագաթնակետի։ Մարդկությունը, որ գոհատևել է մինչև հիմա, արդեն իսկ մեզանից հետո ամեն ինչ վերջանալու է։ Ամեն ինչ վերջանալու է, գալու է շուտով Քրիստոս իրեն ընտրյալները հավաքելու, ովքեր ընդունել են նրան, ծառայել են, հասել են սրբության, եւ մնացած բոլոր ազնվորությունները, երկիր մոլորակի բոլոր ազգերն ու լեզուները, ցեղերը
նրանք բոլորն է պետք է կանգնեն Քրիստոսի առաջ պատասխան տալու իրենց արարքների համար։ Դրա համար մենք հորդորում ենք, քանի որ մենք միշտ էլ մեր հայազգը տառապել է եւ ցեղասպանության, եւ հալածանքով, եւ նախադինքով, որպես քրիստոնյա մեզի նախադել են, հասել է այն ժամանակաշրջանը, դարերի վերջը, որ մենք ամեն ինչը, որպես քրիստոնյա սիրով ընդունել ենք, որպես հավատացյալ, Աստծո անունին հավատացող, ընդունել ենք այդ ամենը, սիրով տարել ենք, լուռ ու մունջ, մեր հավատքը պահելով մեր մեջ, մոտեցել է արդեն վարձատրության ժամանակը, որ մենք հավիտենական հանգիստը պետք է մտնենք Հիսուս Քրիստոսի անունից եւ նրա բերած արտարությունով, որ երկրի վրա եկավ մարդածավ մարմին ակավ, որպեսզի մեզի իմիգվա չար աշխարհից ազատ է, թող Տերը փառավորվի։ Սիրելիներ, մենք շատերս, հիմա որ լսում ենք, շատերս լսել ենք Ավետարանի խոսքը, շատերս ենք արտացել ենք, բայց անտարբեր ենք անցել Ավետարանի խոսքը լսելուց, եւ մեր միտքը չի կենտրոնացել, մենք ավելնորդ ենք համարել, այսպես ասած, թող Աստված ներե մեզի։ Եթե մենք չենք հետաքրքրվել, նշանակում է, որ այդ խոսքը իրոք տեղն էր ասելու, որ մենք բանի տեղ չենք տրել Ավետարանի խոսքը, բայց Ավետարանի խոսքը ամենագլխավորը պետք է լինի մեր կյանքում, որովհետև առանց Ավետարանի խոսքի, առանց Աստծո կամքի եւ առանց Քրիստոսին ընդունելուց երկրի վրա կյանք չկա եւ երկնքում չես կարող մտնել, որովհետև բոլորս պետք է կանգնենք Ադամից մինչև վերջին մարդը, որը ստեղծված է երկրի վրա, պետք է կանգնենք Աստծո առաջ եւ բոլորս պատասխան պետք է տանք։ Սիրելիներ, մոտեցել է այդ ժամանակը, որ արդեն շուտով մենք կանգնելու ենք Աստծո առաջ, չենք կարող շրջանցել Աստծուն։ Մենք մեկ բան հասկանանք, առանց Աստծո ոչ մի բան չի եղել։ Ինչպես գրված է Հովաննու Ավետարան, առաջի գլուխ առաջի խոսքից, սկիզբն է բանը, բանը Աստված էր, բանը Աստծո մոտ էր։ Եվ անիկա սկզբեն Աստծո մոտ էր, ինչ որ եղավ, անոր եղավ, անով եղավ, եւ առանց անոր բան մը չեղավ, ինչ որ եղավ։ Եվ սկիզբն է նա, եւ վախճանն է նա, այսինքն վերջը, ոչ թե, այսինքն սկիզբը ստեղծագործության եւ վերջը ստեղծագործության։ Բայց հավիտյան Աստված կա եւ կենտանի եւ պետք է մնա։ Սիրելիներ, դարձեք Աստծուն, ճանաչեք Աստծուն։ Ընդունեք Աստծուն որպես Տեր ու Փրկիչ։ Առանց դրան որևիցե մեկը Աստծուն չի տեսնելու։ Սիրելիներ, Աստծո խոսքում շատ համարներ ունենք, ես ուզում եմ այսօր այդ համարների շուրջ անդրադառնալ, մինչև անդրադառնալը ես ասացի Հովաննու Ավետարան 3:36 Աստծուն հավատացողը հավիտենական կյանք ունի, բայց Աստծուն, ով որ չի նազանվի, կյանք պիտի չտեսնի։ Աստծո բարգությունը գուկա նրա վրա, որպեսզի մարդը այդ բարգությունից ազատագրվի, նրան պետք է դարձի գալ, քայլ անել, ընդունել Աստծուն։ Ուրեմն առաջինը հավատքին հնազանդությունն է, որ մենք հնազանդվենք, այսինքն հավատքը ընդունենք մեր մեջ։ Երկրորդը հնազանդությունը բերում է քայլի, այսինքն քայլ անելու։ Քայլ կնշանակի մոտենալ Աստծուն, զղջալ, ապաշխարել, դարձի գալ։ Եվ երրորդը, երբ որ մարդը ընդունի Աստծուն, ապաշխարել, դարձի գա, նա պատրաստվի Աստծուն դիմավորելու Քրիստոս Հիսուսի ձեռքով։ Ինչու համար են անդրաժեշտ նշված այս երեք քայլերը։ Որովհետև Աստված մարդուն ինքն է ստեղծել։ Հետևաբար
Մարդը պարտավոր է ճանաչելու իրեն ստեղծող Աստծուն։ Մենք ունենք որդիներ, երեխաներ, մեր երեխաները եթե մեծանան կամ հասկացողություն ունենալուց մինչև մեծանալը եւ հետագայում եթե ուշադրություն չդարձնեն իրենց ծնողներին, առհամարեն իրենց ծնողներին, ծնողները իրենց լավ գզգան թե վատ գզգան։ Դու պայե մեծացրել ես, քու երեխաներին դաստիարակել ես, որպեսզի իրենք պատկարանք ունենալով ծնողներից հարգեն ծնողներին եւ ծնողների խոսքը հաշվի առնեն։ Նույնն է մերն է եւ Աստծո հանդեպ եղած հարաբերությունը։ Եթե մեր ստեղծող Աստծուն մենք չենք ճանճնա, մեր ծնողները շատ չնչին բան կարող են տան մեզի երկրի վրա ապրելու համար, բայց Աստված մեզի ամեն բան տվել է, որ երկրի վրա այս տեղափոխվելուց հետո էլ հավիտենական կյանքը շարունակվի մեր մեջ։ Այսինքն մարդը ունի երկու կյանք. ապրել երկրի վրա եւ երկրի վրա մեռնելուց հետո կյանքը շարունակել երկնքում։ Սիրելիներ, սա փիլիսոփայություն չէ, սա ճշմարտություն է եւ բովանդակ ճշմարտություն է։ Մեկ է, մենք հավատանք թե չհավատանք, Աստծո խոսքը այդպես է, հավատանք մեզի համար է լավ, չհավատանք մեզի վնաս է։ Ես հավաստիացնում եմ ձեզ, սիրելի քույրեր, եղբայրներ, հայրեր, մայրեր եւ երեխաներ, տղաներ, աղջիկներ, ես աղաչում եմ ձեզի, Աստծո ողորմությունով, որ հավատք ընդունեք ձեր մեջ, աճեք հավատքի մեջ, շուտով այդ ամենը ձեր աչքերով տեսնելու եք Քրիստոսի գալը եւ աշխարհի կործանումը։ Տեսնելու եք։ Ամեն աշկ, ինչպես գրված է Հայտնության 2:7-ում, ահա ես շուտով կուկամ, ամեն աշկ ինձ պիտի տեսնի։ Անկամ նրանք, որոնք ինձի խաչեցին, նրանք պիտի տեսնեն։ Չկա մարմինը, մարդը, որ կարողանա շրջանցել եւ չհանդիպել Աստծուն, չկա այդպիսի բան։ Հիմա մենք հասկանանք, որ մարդկային տրամաբանությունից շատ բարձր բան է։ Եվ գիտությունն էլ չի հասկանում այս ամենը, որը գրված է Եսայի մարգարեության 44:2-ում։ Քեզ ստեղծող ու արգանդի մեջ ձևակերպող Տերը քեզի օգնություն կնե։ Այսինքն մենք մեր մոր որովայնի արգանդի մեջ ձևակերպվել ենք Աստծո կամքով, Աստծո խոսքով։ Դա մարդկային գիտությունից բարձր բան է։ Ժողովուրդ 11:5 Հղի որովայնի մեջ ոսկորներ կազմվելը չես գիտեր։ Հեղուկից ինչպես է ոսկոր առաջանում, դա մարդի խելքի գործը չէ, դա Աստված է արել։ Երկրորդ, Աստված մարդին ամեն բան իր նպատակի համար ստեղծեց։ Եթե Աստված մեզի ստեղծել է, Աստված նպատակ ունի։ Գիտեք ինչ է այդ նպատակը, որպեսզի մենք մեր ստեղծող Աստծուն ճանճնանք։ Ուրեմն Սաղմոս 103:14 Աստված գիտե մարդու կառուցվածքը, ամեն ինչ գիտե, որտեղ ինքն է կառուցել, ինչպես է կառուցել։ Մարդը չի կարող ասել, ինչի ինձի այսպես ստեղծեցիր։ Եսայի մարգարեության 43 առաջի խոսք, քեզի ձևակերպող Տերը այսպես կսե։ Այսինքն Աստված է մեզի ձևակերպել մեր մոր որովայնի մեջ։ Եզեկիելի 18:30-32 խոսք։ Այսինքն եթե Աստված մեզի ձևակերպել է,
եւ ասում է. «Դարձի եկեք, ձեր բոլոր հանցանքներից հետ դարձեք, որպեսզի անօրենությունը ձեզի կորստյան պատճառ չլինի։ Ինչու մեռնեք, ով Իսրայելի տուն, որովհետև ես մեռնողի մեռնելը չեմ ուզել, կուզեմ, որ մարդը դարձի գա եւ ապրի, ինչու մեռնիք, ով Իսրայելի տուն, կսե Տեր Եհովան»։ Այսինքն Աստված ամեն ժամանակ հոգ կտանի, որպեսզի մահվան ճանապարհի մեջ գտնվողը ազատագրվի մահից։ Մահվան ճանապարհի մեջ գտնվողին Աստված պահպանում է, միտք է տալիս, ցանկություն է դնում նրա մեջ, որպեսզի հավատք ընդունի։ Այսինքն Աստված ամեն ժամանակ հոգ է տանում, որպեսզի մարդը անհավատության մեջ չմնա։ Ինչպես ճանաչել Աստծուն։ Առաջին Մնացորդանց 28:9 գրված է, որ Դավիթ թագավորը, որ Իսրայելի վրա թագավոր է, Սաղմոսներն է ինքն է գրել։ Ուրեմն իրեն թագավորությունը ստանձնելուց եւ ավարտին հասցնելու ժամանակ, երբ որ արդեն իսկ նա վերջացրեց իրեն թագավորությունը երկրի վրա, իրեն որդի Սողոմոնին դրեց Աստծո թելադրանքով, նա իրեն որդուն պատվեր տվեց. «Որդյակ իմ Սողոմոն, քորը դասվածը ճանճծիր եւ անոր ուշադրությամբ մտի գերա, կադարյալ սրտով, հոժար կամքով ծառայություն երա, քանզի Տերը սրտերը քննե»։ Ուրեմն մարդու խորհուրդները կճանճնա, եթե զանիկա փնտրելու լինես պիտի գտնես, եթե նրան թողուս, նա է քեզ հավիտյան կթողու։ Նա իրեն որդի Սողոմոնին պատվիրում էր. «Որդյակ իմ Սողոմոն, քու Տեր Աստվածը ճանճծիր»։ Եվ նույնը վերաբերում է մեզի, սիրելի իմ քույր ու եղբայրներ, հայ ժողովուրդ, աշխարհի բոլոր պետությունների մեջ սփռված ժողովուրդ, որ դուք հանգրվանել եք այնտեղ եւ ապրում եք, ձեր որդիներին դաստիարակեք աստվածպաշտության մեջ, որովհետեւ աշխարհը շատ չարացած է եւ կեղտոտությունը աշխարհի մեջ լցված է, սատանան կլում է բոլորին, կլանում է բոլորի հավատքը, կործանում է նրանց հավատքը։ Դուք դաստիարակեք ձեր որդիներին աստվածպաշտությամբ, որովհետև Քրիստոսի գալուստն է երրորդը, Հովհաննես Ավետարան 3:16, Աստված այնչափ սիրեց աշխարհը, որ մինչև անգամ իր միածին որդուն տվավ, որպեսզի նրան հավատացողը չկորչի, ունենա հավիտենական կյանք։ Այստեղից է Աստծո սերը արտացոլում, որ ինքը իրեն միածին որդուն չխնայեց, մարդկությանը այնքան սիրեց, որ իրեն որդուն ղրգեց երկրի վրա անուշահոտ պատարագ լինելու Աստծուն, որպեսզի մեզի մեղքից եւ անօրենություններից ազատե, իրեն սեփական ժողովուրդ դարձնե։ Սիրելիներ, գնահատել կնշանակե ընդունել Քրիստոսի բերած փրկությունը։ Եթե մենք այսօր շրջանցում ենք այդ ամենը եւ մեր հավատքը չի կենտրոնացած Քրիստոսի վրա, մեր հավատքը կենտրոնացած է մեր ինչկերի, մեր գործերի, մեր հարստությանը, մեր ապահովությանը, մեր հանգստությանը, սիրելիներ, մենք շուտով դրանք կորցնելու ենք։ Վաղը մյուսօր այդ բոլորը սիրելիներ, ինչպես գրված է Մաղաքիա մարգարեության 4-րդ գլուխ 1-րդ խոսքից, ահա փուրի նման վառված օրը գուկա, բոլոր հպարտները, ամբարտավանները, աննազանները հարդի պես պիտի լինեն, եւ եկած օրը պիտի այրեք, կսե զորաստերը, հարդը դա Սալոմն է,
այնպես որ անոնց արմատ ու ոստ պիտի չթողնի։ Երկրորդ խոսքում շարունակում է. բայց իմ անունով վախեցողներին արտարության արեգակը պիտի ծագի։ Սիրելիներ, մենք ընդունենք այս փրկության գերազանց հրաշալի խոսքերը, որովհետև վաղը մյուս օր մենք որոնելու ենք, վաղը մյուս օր մենք փապագելու ենք, մենք էլ չենք կրնելու, դուռը փակվելու է եւ մենք դուրս ենք մնալու, այսինքն դրսի խավարը։ Հիմա է ընդունելու ժամանակը, հիմա է փրկության օրը։ Աստված հորդորում է յուրաքանչյուրիս։ Եփեսացի 1:4 համարում գրված է, Եփեսացի 1:4 խոսք։ Մեզ անով աշխարհի սկզբեն առաջ ընտրեց, որպեսզի մենք սիրով սուրբ եւ անարատ ըլլանք իր առջև առաջունե Հիսուս Քրիստոսին հուսացողներուս։ 7-րդ խոսք, որով մենք փրկություն ունենք իր այրան միջոցով մեղքի թողությունի շնորհքի ճոխության չափովը։ Մենք ունենք մեղքի թողություն, այսինքն անհավատությունից փոխվում ենք դեպի հավատքին։ Եթե մարդը Աստծուն հավատում է, պետք է քայլ կատարի։ Քայլը դա ապաշխարությունն է, դարձը եւ ընդունել Քրիստոսին։ Քրիստոսը աղաչում էր մարդկանց. եկեք ինձի բոլոր հոգնած բեռնավորվածներ, ես պետք է ձեզի հանգստացնեմ։ Իմ լուծս ձեր վրա արեք, իսկ մեզ սորվեցեք, որ հեզ եմ սրտով խոնար, որպեսզի ձեր հոգիներին հանգստություն գտնեք, որովհետև իմ լուծս քաղցր է, բերս թեթև է։ Մատթեոս ավետարան 11-րդ գլուխ 28-29 խոսք։ Եկեք ինձի դա մարտահրավերը կանչում է Աստված բոլորին, որովհետև Տիմոթեոսին ուղղված նամակում գրված է Աստված կուզե բոլոր մարդիկ փրկվին ճշմարտությունը ճանչնան։ Այստեղ ներառում է բոլոր մարդիկ։ Աստված բոլորին ինքն է ստեղծել, հավասարապես է ստեղծել բոլորին։ Եվ բոլորին ինքը անխտիր սիրում է, որովհետև բոլորն է Աստծո ստեղծագործությունն են։ Սիրելի ժողովուրդ, սիրելի երեխաներ, սիրելի աղջիկներ, ես ձեզի աղաչում եմ, Աստված ձեզի խելք ու շնորհք է տալու, իմաստություն է տալու, որպեսզի դուք քաջ լինեք, իմաստությունը ընդունելով Աստծուց, դուք քայլեք աշխարհի մեջ կենաց լույսը ամուր բռնելով։ Փիլիպպեցի 2:15-16, որպեսզի լինեք անբիծ եւ անարատ, առանց մեղադրանքի, կամակոր եւ խոտորյալ ազգի մեջ, որի մեջ լուսատուները պես պատդիկ, կենաց խոսքը ամուր բռնելով, թող Տերը փառավորվի։ Կողոսացի 1:19-24 Հայրը հաջեցավ աստվածապաշտյան բոլոր լեցունությունը նրա մեջ բնակվի, ում մեջ, Քրիստոսի մեջ, և Քրիստոսով ամենքը հաշտեցնե իրեն հետ խաղաղություն ընելով խաչի վրա թափած իր արյունովը։ Ձեզի ադելմը, որ օդարացած եք և չար գործերով թշնամիներ եք ձեր խորհուրդներովը, հիմա հաշտեցրեց բունիր մարմնովը մավամբ, որպեսզի ձեզ անոր առջև անբիծ, անարատ և սուրբ կանգնեցնե առաջունե Քրիստոս Հիսուսին հուսացողներուն։ Եթե կենաք հավատքի մեջ հիմնված, հաստատված, առանց խախտելու ավետարանի հույսը, որ լսեցիք, առանց խախտելու ավետարանի հույսը։ Այստեղ կան նորմեր, որ մարդը պետք է ուշադրությամբ նայե և կատարե։
Եթե մենք չխախտենք Ավետարանի հույսը, որ մենք լսեցինք, Սուրբ ամբից եւ անարատ պետք է կանգնեցնել Աստված։ Դա իրեն գործներն է, ինքն է կանգնեցնողը։ Մենք անկարող ենք ինչ-որ բան անել այս կյանքի մեջ։ Մեր մեջ ամենը ադելություն դարձնելը, այսինքն այդ մարմնի ցանկությունները, պղծությունները, կամ թմրամոլությունը, կամ շնության բոլոր մեղքերը, կամ կիրքերը ու ցանկությունները, դրանք Աստված է մեր մեջ հաղթություն տալու, որ մենք կարողանանք դրանից ազատագրվենք։ Երկրորդ Տիմոթեոս 3:16, որովհետև դրա պատասխանը այս համարի մեջ է, այս գիրքը Աստծո շունչն է եւ օգտակար է սովորեցնելու, հանդիմանելու, շտկելու, արտարության մեջ խրատելու համար, որպեսզի Աստծո մարդը կատարյալ լինի եւ բանիմը պակասություն չունենա։ Ամեն։ Փառք Տիրոջը, սիրելիներ։ Սա է մարդու պարտականությունը, որ մարդը պետք է կատարե, այսինքն իրեն անձի փրկության համար։ Ես աղաչում եմ ձեզ, սիրելի քույրեր, աղբերներ, սիրելի իմ հայ ազգ, որ ընդունեք ճշմարտության խոսքը, փրկության ավետարանը, եւ որ ընդունեք Աստծո Սուրբ Հոգին գծագի ձեր սրտերի մեջ, եւ ինքը կանի այդ գործը, որովհետև Կորինթացիների մեջ երկրորդ Կորինթացիս 10-րդ գլուխ 7-րդ խոսքում գրված է, կա մեկը, որ վստահ լինի իր անձի վրա, թե ինքը Քրիստոսինն է։ Վստահ լինելը կնշանակի, որ դու Աստծուն պետք է հանձնվես, Աստծուն պետք է պաշտես, ծառայես նրան մաքուր սրտով։ Այսօր դու վստահ ես քո վրա, որ դու Քրիստոսինն ես։ Եթե մենք մեզի արտար համարենք, Աստված մեզի պիտի դատապարտե, մենք արտար չենք, երկրի վրա արտար մարդ գոյություն չունի։ Մենք արտարացած ենք Քրիստոսի թափած այունով, արտարացած ենք, եւ այդ արտարությունը մեզ մեջ է Աստծո տված պարգևն է, որը մեզի տվել է Եփեսացիների մեջ գրված 2:8 համարի մեջ գրված։ Դա Աստծո պարգևն է, այսինքն ծրի փրկություն, որպեսզի մենք փրկվենք։ Եփեսացիս 5:14-15 Արթնացիր, այսինքն ինչի համար է ասում արթնացիր, որովհետև տեսնում է, որ ժողովուրդը քնած են հավատքի մեջ։ Ուզում է, որ ժողովուրդը հավատքից արթնանան, արթնացիր, կանգնի մեռելներից եւ Քրիստոսը քեզի լույս պիտի տա։ Նայեցեք զգուշությամբ քայլեք, ոչ թե անմիտների պես, ապա իմաստունների պես ժամանակը ծախու արեք։ Այսօր համար անմիտ մի լինեք, հապա իմացեք, թե ինչ է Տիրոջ կամքը։ Սիրելիներ, Քրիստոսը մեզի ծախու առավ։ Մենք դա պետք է գնահատենք։ Մտքի մարմնի դատարկաբանության մեջ ենք մենք ամենքս ապրում, անպիտաններ ենք։ Առանց Քրիստոս Հիսուսի ենք ապրում, մեր մտքի մարդկային ունայնության մեջ։ Փիլիպպեցիս 3:18-19 շատերը կքայլեն, որու համար շատ անգամ ձեզի կսեի, հիմա էլ լալով կխոսիմ խաչի թշնամիների համար, որոնց վերջը կորուստ է, որոնք միայն երկրավոր բաների վրա կմտածեն, բայց մեր քաղաքականությունը երկինքն է, որ ուրկե կսպասենք մեր փրկին։ Սիրելիներ, մենք բոլորս գիտենք, որ մեր քաղաքականությունը երկնքից է, եւ մենք բոլորս սպասում ենք մեր փրկին, որ գալու է մեզի տանելու է։ Դրա համար պետք է մեզի պատրաստվել։ Հռոմայեցի 12-րդ գլուխ առաջի խոսքում գրված է.
աղաչում եմ ձեզի եղբայրներ Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ընծայեք Աստծուն որպես կենդանի զոհ, որն է ձեր բանավոր պաշտոնը, եւ մի կերպարանվիկ այս աշխարհի կերպարանքով ձեր մտքի օգյով նորոգվեք, որպեսզի քննեք, թե ինչն է Աստծո կամքը։ Պողոս առաքյալը աղաչում էր, ինչի համար էր աղաչում, ինչն էր պատճառը, որովհետև ինքը փրկությունը ճաշակել էր եւ գիտեր, որ փրկությունից բացի որևիցե բան երկրի վրա հետաքրքիր չէ։ Միայն փրկությունը։ Դրա համար սիրելիներ, Առաջի Հովհաննես 2:17-ում գրված է. աշխարհն կասնի անոր ցանկություններ կասնի, բայց ով որ Աստծո կամքը կկատարե, նա հավիտյան պիտի ապրի։ Աշխարհը շուտով անցնելու է, հասել է իրեն գագաթնակետին, անցնելու է երկիր մոլորակը ինչ որ տեսանելի կա, դրանք բոլորը վաղը անհետանալու են։ Միայն Աստծո կամքը կատարողները պետք է ապրեն։ Աշխարհը հասել է իրեն մայրամուտին, աշխարհը հասել է իրեն վախճանին, շուտով կործանվելու է երկիր մոլորակը ամբողջովին եւ ինչ որ նրանում գտնվում է։ Գանձերը մի դիզեք երկրի վրա, դիզեք երկնքում, ձեր սրտերը տվեք Աստծուն, երբ որ դուք տաք ձեր սրտերը Աստծուն, դուք որովհետև գանձը ունի հողի ամանների մեջ, գանձը դա Աստծո խոսքն է, հողի ամանների մեջ է դա։ Մենք հողից ենք ստեղծված։ Միայն պիտի փրկվին ճշմարիտ ապաշխարողները, աստվածապաշտները, որոնց քաղաքականությունը երկինքն է։ Ուստի հաղորդում ենք ձեզ Հիսուս Քրիստոսի անունից, ընդունեք Քրիստոսին որպես Տեր ու Փրկիչ եւ ուշադրություն դարձնեք ձեր բոլոր օրվա ընթացքը եւ ձեր ժամանակները ոչ թե աննպատակ վատնելու, հապա ձեր անձը ընծայեք Աստծուն որպես մեռելներից ողջացած, այսինքն անհավատությունից դառած Աստծուն։ Թող Աստված ձեր սրտերի մեջ բնակվի իրեն ճոխ իմաստությունով, հանճարով, զորությունով, որպեսզի մենք հասկանանք, սիրելիներ, որ մենք Աստծո ստեղծված զավակներն ենք։ Եթե ցանկություն կառաջանա, սիրելիներ, ձեր մեջ, այս թեմայի շուրջ ես շատ երկար ճոխը չխոսացի, ես կարող եմ հետագայում ձեզի հետ խոսել եւ ինչ որ հարցեր կունենաք, եւ ինչ որ դժվարին խնդիրներ կլինի ձեր մեջ, կարաշ կուկա, դուք կարող եք կոմենտների մեջ գրել, նույնիսկ եմ ասում, եւ ձեր համարը երգիրը թողնել, թե ինչ կոդ է ձեր երգիր եւ համարը, որովհետեւ մենք կարողանանք WhatsApp-ի միջոցով կապնվել ձեզի հետ եւ խոսել ձեզի, ես որպես Աստծո անպիտան ծառա, ես պատրաստ եմ ձեզի հետ աշխատանք տանելու, ձեզի փրկության ճանապարհը բացատրելու, որպեսզի դուք խավարի մեջ չմնաք, հապա Աստծո լույսով լուսավորվեք եւ ասնեք Աստծո ուզած հասակին, պատկերացրեք այնպեսի մեծ ուրախություն պետք է պատե ձեր սիրտը, երբ որ հավատք ընդունեք ձեր մեջ, հասկանաք ինչ է նշանակում Աստծուն ծառայություն անելը, դա մեծ հարստություն է, որ խոսքով բացատրելի անկարելի է։ Թող Տերը փառավորվի, Տերը զորացնե ձեր հավատքը եւ դուք յուրաքանչյուր դե կարդացեք ավետարան, եթե ունեք, եթե չունեք, ճարեք կամ գնեք կամ խնդրեք, որովհետեւ մեկին թող ձեզ ավետարան հատկացնի, որպես ձեր հավատքը կարդալով ձևավորվի եւ մնացած հարցերին էլ եթե կամենաք, եթե ցանկանաք, մենք ձեզի կպատասխանենք, քո կտանենք, թող Տերը փառավորվի այսօր եւ միշտ հավիտյանս ամեն։